Խորհրդակցենք, ասեմ, նենց որ ժամանակավոր չէ։ Խորհրդակցենք, որ ասում են, ինչ որ ասում էինք, այս երկար ժամանակա փոխանցեցինք, երևի թե միջև էստեղ չեն հասել, ուշադրություն չի դարձրել ոչ մի օղակ, որ անչափանց երեխաներ կան, տարեսներ կան, ստատիստիկայից ոչ մեկ չի մոտիկացել, պահպանվող տարածքից իրեր չկան, հազարավոր խորոբներ են, հազարավոր։ Ո՞վ են մենք ժամանակավոր հիմնական քննարկումում ինձ մեր սրա վրա, ո՞վ են գոնե ինչ հիմա իրանք ասում են ձեր հարցի լուծելու է, մենք ուրեմն ակնկալում ենք, որ մեզ ո՞վ են վերադառնում բնակարաններ, մինչև այդ ժամանակավորություն, քանի որ չենք ընդունել, մինչև այդ հարցի վերջնական ինչ-որ կետի հասնելը, մենք մնայինք մտել մեր բնակարաններում, շարունակենք ապրել, կարանք պայմանավորվենք, շինարական աշխատանք ոչ մեկ շարունակեր նույն ձևի, ոնց կար, քանի որ ոստիկանությունը խնդիր չունի, այդտեղ միշտ եկել է հյուրը եղել, նույն ձևի հյուր գար ոստիկանությունը, փաստեր որ չկա, վերադառնայինք ապրենք, մինչև հարցը կլուծվեր, հիմա ասում են քննարկենք, հասկանանք ինչ ա լինելու, չեմ հիշում ինչ-որ նամակների բաժնից, Ղազարյան ազգանում, երևի թե, չեմ հիշում։ Շոցապ նախարար, փոխնախարարը ավելի կապ ասել են, որ հարցը լուծվելու է ձեր կացարանով կապահով։ Ես ուրեմն չեմ լսել, թե շոցապ նախարարը ինչ է ասել, քանի որ պարզ է, չէ, այնտեղը, եթե միտեղ էլեկտրականությունը խնդիր է, ուրեմն խնդիր է նաև ինտերնետ ունենալը և մնացած ամեն ինչը, եթե նոր է ասել կամ չգիտեմ, չեմ լսել, միանշանակ մեր խնդիրը լուծվելու է, շոցապ նախարարությունը ոչ մի բան չի արել, եկել է երկրորդ օրը շոցապի աշխատող, ով որ բերել է 13 հատ բալանի, թե ինչ կրիտերիաներով այդ բալանիները բերվել 13 հատ, երբ որ դու գիտես 117 բնակարան կա, ինչի 13 հատ, կամ սոցապի աշխատողը 4-5 ամիսա, 6 ամիսա գալիս է գնում է տեղ այդ շենք, ինքը չէր կարող նախապես պլանավորել այդ ամեն ինչը, կառավարության 3 օղակներ են չէ աշխատել, պեկը, որի գրության հիման վրա է արվել գործողությունը, ոստիկանությունը և սոցապ նախարարությունը։ Հիմա ոչ մեկ ոստիկանության հետ եկել է, ոստիկանությունը չունի տենց գործառույթ, որ գա ինձ ասի, դու ինչ խնդիր ունես, ոստիկանությունը կարգն է պաշտպանել, ասենք այս մարդկանց հետ կապված խնդիրները, այս մարդկանց սոցիալական սոցապ նախարարությունից մոտիկացել են, իրանց պահել են պեկի փաստաբանի նման, ասում քույրիկ ջան, դու եկել ես, քեզ երևի թե առավելին պիտի հետաքրքրեն 5-6 ամսական երեխան կատ կերել է, թե չի կերել, քանս թե դու ինձ ասես, դու ստեղ չես մտնելու, դու դա քո գործառույթը չի, դու զբաղվի քո գործառույթը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը վերջնականորեն ես հասկանում, որ էլ գոյություն չունի, որովհետև մարդու իրավունքների պաշտպանի 4-րդ օրը, 3-րդ օրը կարացել ենք նոր վրան դնենք, ասենք 127 ընտանիքի, 100, չգինի 100 ընտանիքի, լավ 10 գնացել են, 10-ի մոր քուրի տղանական չէ, մեկին տատիկնական չէ, 100 ընտանիքի անդամներ, 100 ընտանիքներ դուրս են ստացել են, փետրվար ամսին, փետրվարի 16-ից դուրս են ստացել։ Իսկ հիմա ինչ եք անելու, ինչ եք պատրաստվում։ Մենք շարունակելու ենք նստացույցը, մեր պահանջը հետևյալն է, մենք ոչ մի ժամանակավոր, ոչ մի պայմաններով ժամանակավոր չի լինելու մեր լուծում։ Մեր խնդիրը պիտի ստանա հիմնական լուծում։ Երևի թե ինչ ենք մենք ակնկալում, մենք ակնկալում ենք, որ հետ կվերադառնանք մեր բնակարանները, քանի որ կա դա քանդելու, նորը սարքելու ինչ-որ բանի կարիք չկա, հետ գնանք մեր բնակարանները, այդ գեղեցիկ շենքը, այդ պաշտպանության նախարարության նախկին շենքը, որը վերջի շենք շինությունն է, որը մեզ պարապետ է տվել, որի վրա կա Հայաստանի Հանրապետության զինանշանն է, որը հաղթանակած բանակի գլխավոր բունն է, սենց ասենք, այդ շենքը կմնա էլի ոնց որ բանակն է մեր բոլորիս օջախը, բոլոր հայերի, նույն ձև էլ դա կմնա հայ օջախ, կմնա սկանդելու են, պեկից ասում են, տարածքում պեկի կառուցվածքներ են լինելու։ Դե հիմա մենք էլ ասում ենք, որ համաձայն չենք նստացույցը, նայա որ համաձայն չենք այդ որոշման հետ, մենք ուզում ենք գնալ մեր թեկուզ ժամանակավոր է, ինչ չեմ կարող ասեմ, ամեն ինչ ակնկալելի է։ Կառավարության ներկայացուցիչը ինչ ասաց, ում է ասում։ Կոնկրետ պատասխան տվել է։ Կառավարության ներկայացուցիչը հարցեր է տալիս, այն հարցերն է տալիս, որ ավելի շատ իմոց sense տպավորություն էր, որ քաղաքական ճաշակ ճշտելու ինչ-որ վիճակ լիներ էլի։ Այսինքն ան գործին չվերաբերվում ինչ-որ բաներ, չէ դա ավելի շատ ինչ-որ տես, գիտեք ոնց այն ռուսերն բառ օգտագործում ծ պրաշուկա լներ, ես ասում եմ, մենք ասում ենք, ասել ենք ու ասելու ենք, որ սա սոցիալ կենցաղային հարթության մեջ գտնվող խնդիր է, այս խնդրին առնչվում են հազարավոր ընտանիքներ Հայաստանում, հազարավոր ընտանիքներ ունեն այս նույն վիճակը, ինչի հետևանքով է երրորդ երկրի
3-րդ, 4-րդ երկրում իրականացող ինչ-որ գործողության հետևանքով Հայաստանի բնակիչները անցած տարվա փետրվարից հետո հայտնվել են մարդիկ, ովքեր վարձում են, այդ մարդիկ են հայտնվել աղետալի վիճակի մեջ։ 120 000 դրամ աշխատող մարդը չի կարող 180 000 դրամ վարձ տալ։ Եթե այդ մարդը 180 000 դրամ վարձ տալի, ուրեմն այդ մարդը միտեղից կամ իրան օգնում են, կամ ինքը գողանում է։ Հողը կամ գողանում են, կամ աշխատում են, ուրիշ ձև չկա դրա, չի ընկնում ծառից։ Իսկ քանի վրան է հիմա այսպես խփված տարածքում, իսկ քանի մարդ է ապրում։ Շուրջ 40 հոգի գիշերում։ Հիմա էլ մենք խնդիր ունենք, եթե ոստիկանությունը կթո, չգիտեմ, չխոչընդոտի, մենք երրորդ վրանը կտնենք։ Այսինքն չեն ծողում, երկու քաղաքական ուժերի, ուրեմն միջնորդությամբ դրվել, առաջին վրանը Գառնիկ Դանելյանն է եղել տեղ, Քրիստինայի հետ Հայաստան խմբակցությունից, ու երկրորդ վրանը երևի 7-րդ օրն ենք վրան դրել, ու դրել ենք 7-րդ օրը։ Այսքան կազմակերպություններ կան, որոնք ասում էին կանանց իրավունքներ, երեխայի բան, այդ կազմակերպությունները ուր են, որտեղ է, որտեղ գրասենյակ ունեն այդ կազմակերպությունները, իրանց անպայմանը գնալ գրասենյակ, ինչ-որ դասընթացի գրանցվել, գրանց ստանալու համար, բա բարձր ձայնում եք, ասում եք իրավունքներ կա, բա ինչի, չգիտեմ, ինչ-որ մեկի, անպայման սեռական փոքրամասնության ներկայացուցիչ չլինի, որ կան ասեմ վայ։ Հիմա ես կասկած չունեմ, որ լիներ մի հատ Պակիստանի քաղաքստականները լինեին, ավելի շուտ էր շենքը կհամաձայնվեին տալու։ Մեր խնդիրը պահանջում է, ուրեմն հիմնական լուծում։ Հիմնական, մեր խնդիրը պիտի լուծեն հիմնական, ոնց են լուծում իրանք, ինչ են անում, իհարկե մենք էլ նենց չի, որ ասում ենք, չէ, օրինակի Հյուսային Պողոտայում չենք, Հյուսային Պողոտայի մասին չենք խոսում, չենք ասում, մենք գալիս ենք Հյուսային Պողոտայ։ Իսկ Ջերուսաղեմ ուտելիքի սեմը դարձավ Եվ ուտելիքի եւ ամեն ինչ։ Փորձում ենք եւ ուտելիքի եւ ամեն ինչ։ Ինչի կարիք ունեք։ Վրանով ապրող մարդիկ ամեն ինչի կարիք է կարան։ Հիմա մեր խնդիրը վարվելու, կայանման նրա մեջ, լողանալու։ Այո։ Շարժական ինչ որ վերաբերվում է հիգիենային տուալետ ունենալու, 44 բաղնիկ ունենալու։ Պարոն Դարսյան, ասա, 44 օր մեկս բանա տեսել, ոչ Պալիվոյի կուխնի ենք տեսել, ոչ Բացքի իրանք տեսել։ Բանյա ենք տեսել։ Չէ, դե հիմա հարգելի բնն կարա հիմա տրամադրի իր զինվորներն են։ Գոնե տենանք հիմա, հիմա էլ ոչ Բայրակտար կա, ոչ բան չկա, չէ։ Ասկի մինամյոտ չկա։ Այսօրվա դրությամբ իրանք հարդրելիամ մեզ տենեն։ Այսօրվա դրությամբ իրանք հարդրելիամ մեզ տենեն վրանների մեջ։ Մենք էլ հասկացանք ժամանակավոր լուծումը, որ կարա մի տարի հետո լինի, երկու տարի հետո լինի։ Այսինքն մինչև դա մնաք վրաններում։ Շատ հնարավոր է։ Մենք էս իզրակայության ենք գալիս։ Չէ, կարգավիճակը չի լուծվի նորմալ ոնց որ մենք ենք ասում։ Մենք հարց ենք տալիս, չի լինել։ Մենք ինչքան պետք է մնանք վրանների մեջ, որ մեր այդ հարցը լուծվի։ Իրանք պատասխան չունեն։ Նշանակում է, որ կարող է տարիները մենք մնանք վրանի մեջ։ Իսկ ընդ իրանք իրանք դիրքորոշումը չեն փոխում, որ տարածքում պետք է շինարարություն լինի։ Ոչ, ու դուք այլևս չեք ասում։ Իրանք կտրուկ մեզ ասում են, որ ընդեղ անիմաստ, ընդեղ աննարին։ Ոչ, ասենք գրավոր բողոքել եք սաղի հենանից։ Ֆակտերով պետականը պետականից են տալի, փիչեք սաղի հենանից։ Ուղիղ ասում եմ, Պեկին տված շինությունն է։ Հիմա մենք այդ քայլի նահանջ չունենք, որտեղ տարբերակ չունենք։ Ոչ մի նահանջ չկա։ Մի տարի կլինի, երկու տարի կլինի, մենք իրանց ասեցինք, որ գնալով ավելի է բարթանալու, որովհետև օր-օրի մեզ ավելանում է, մեր քանակը ավելանում է։ Ոչ ժամանակավոր լուծման առաջարկ եղել է այլ տեղեր բնակարաններ, մարզերում կամ չգիտեմ։ Մի քանի հոգու ասում են տվել են օրինակ հանրակացարաններում բնակ։ 13 հատ բանալի են տվել, 13 հատ բանալի են տվել, որից ասենք 6-ը շունչը, 17 քառակուսի մեջ ապրում է, ոչ լույս կա, ոչ կանալիզացիա կա, ոչ բանալի դնեմ հագե։ Պետք է անունալն է։ Մենք նախատեսենք ավելի լավ է մենք վրանի մեջ ապրենք, չեմ մի դրանց առաջարկած սենյակը։ Լավ։ 13 բալանից մի հատ ընձի են տվել, գնացել եմ այդ նույն հասցեով իրանց, որ դուրը բացը մտնեմ, խազինը, սեփականատերը տանմեջ նստած է եղել։ Ընձի ասում է, ոնց է ես բալնիկը հայտնվել ձեր մոտ, ասեցի, որ ընձի տվել է սոցիալ նախարարությունը, ես բանալ։ Որտեղ այդ տեղը։ Դա եղել է Չարբախ։ Ինչ է ինքը, տարածքը ինչ է։ Ну, բանա, ինքը հանրակացարան է եղել, հիմի սեփականատերեր կան մեջ նստան, որ թուղթ համասարան սեփականատերը։ Այսինքն ժամանակով ապրող չի եղել։ Չէ, ինքը սեփականատերն է եղել։ Ես գնացել եմ, որ դուռը բացեմ, ինքնա դուռը բացի, ասել է, ինչ ասեմ, ասել եմ, այստան բալիտ է տվել, որ ես կամ բնակվեմ, 5 երեխա։ 5 շուչով։ Նույն հետ եմ բերել տվել եմ բալիկային ոստիկանությանը։ Հիմա որտեղ եք դուք։
Հիմա ես իմ եղբոր տան մեջ եմ ապրում։ Դեր տանիքը բանտես։ Հա։ Չկան հարաբերություն, չեն կարող վրան դնել մարդիկ, որ կան։ 25 հոգի ապրում։ 40 քառակուսի մեջ։ Եղբայրս ունի 3 տղա, մի աղջիկ, ես ունեմ 2 աղջիկ, մի տղա։ Ու մեկ ամուսիններով ու կնարիքով։ Ուրիշ բան էլ չեմ կարա ասել։ Այսքանով ավարտում եք ձեր այստեղ հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Հաջորդ քայլը մի քիչ դուրս։ Ուրեմն ու երևի թե շարժվենք, քանի որ այստեղ հավաքվելու ակցիայի մասը նա էր, որ լսելի դառնա դա։ Այդ սկզբից էլ ոստիկանության աշխատանքում օգտացել են, ասել են ձեզ գործում են, սպասել ենք միջև ունենալու մեր համար ինչ-որ բաներ պարզ դարձավ, թե ինչ դիրքա, ինչ դաշտում է մեր խնդիրը, իրանք ոնց հասկացավ իշխանությունը, օղակները լավ չեն աշխատել ու ճիշտ չի մատուցվել այդ ամեն ինչը, ինչ ընդեղ կատարվում է, հիմա մենք ակնկալում ենք, որ կապնվեն մեր հետ, քանի որ կոնտակտ են վերցրել ու ավելի մի քիչ մանրամասն հնարավորներ կունենա։ Մեր ակցիաները ինչ մնում է մեր հետագա քայլերը։ Նստացույցը շարունակվում է։ Հայտարարեցից ոչ մի բան, ոչ մի քայլ մեր նպատակից մենք չենք շեղվել, այս կողմին կողմի խնդիր չկա։ Երկու շաբթի օրը ամեն օր միջև պեկը մեզ ասում է, որ վթարայինա դրաման պեկի աշխատակազմի ղեկավարը 3 հարցազրույց տալով, եթե չեմ սխալվում, դուք եկել էիք այնտեղ, որ ասաց, որ շենքը վթարայինա դրաման ենք իրանց անել։ Հիմա ես ասում եմ օֆիցիալ, շենքը վթարային չի, իրանք տենց աշխատանքներ չեն տալու։ Բայց մենք պահանջ ենք ներկայացրել պեկին, երկու շաբթի առավոտյան ժամը 12-ին էլի պեկի դիմաց ենք լինելու, արգելու մամուլի ներկայացուցիչներ։ Ակցիան շարունակվելու է, պեկի այս վերաբերմունքը, որ տենց գալու ոչ մի բան չասել է, ավելի արմատականացնելու է մեր պահանջները։ Եթե հիմա մենք հարցերի պահանջ ենք ակնկալում, կարանք վաղը ուրիշ բան սկսենք ակնկալում։ Պետք չի վերաբերվել մեր պահանջին նենց, որ հա լավ, կասեն կգնան, կանցնի կգնա, տենց բան նման բան չի լինելու։ Մենք որևիցե մի ժամանակավոր լուծման հետ չենք համաձայնվել։ Իսկ այս պահին որևէ մեկը գիտի նախկին պետ եկամուտների կոմիտեի այդ շենքը Մովսես Խորենացու, այսինքն քաղաքի կենտրոնում այդ Տուֆակերտ շքեղ շենքը, որևէ մեկը գիտի ինչ է լինելու դրա ճակատագիրը։ Ուրեմն հարգելի տիկին Ալաջան, չգիտենք, ինձ ես ունեմ տեղեկություններ, որ անգամ այս շենքը, որը հիմա կծվել է, ՊՆ նախկին համալիրը, որը կծվել է Պեկին, Պեկը դեռ նախագծման փուլ չի սկսել։ Այսինքն բնակիչներին հանել են այն ժամանակ, երբ որ ոչ մի տենդեր դեռ շահած չի եղել, իրանք չգիտեն 20 օրից են հանդելու 50 թե 60։ Վաղնա պետք կլնելու հումանիտար օգնություն Արցախին, թե վաղը չէ մյուս օրնա պետք կլնելու, թե արդեն պետք էր, թե 3 տարի ուղարկած լինեին այդ բյուջեից փող գնալու ուրիշ բանի համար։ Եվ վերջում դառնա ուրիշ սեփականատեր, ինչպես Հայաստանում միշտ լինում։ 3 խնձորով։ Շնորհակալություն ձեզանից, մենք գոհ ենք, շնորհակալ ենք, որ մամուլը ամենքերպ աջակցում է ու լուսաբանում է մեր ակցիաները։ Այս նման խնդիր ունեցող բազում է այդ սա մի հատ մեծ շերտի վերաբերող հարցերը, սոցիալական խնդիրը, որը ընդհանրապես անտեսության է մատնված։ Դրան ազգանուկ ասեք։